Այսօր այգում աշխատում են փողոցից պատահական մարդիկ։ Ինչն ասած, չեմ կարող ասել, ինչ բուժում է իրականացնում, կարծեմ ոչ մի բան է չի իրականացվում, որովհետև նույնիսկ չգիտեմ անասնաբուժկա չկա ուղով, ենթադրին առավոտ եք է տեսել են, որ չկա արդեն, սատկել է։ Ինչներ պատճառը, էլի ծածկադը, վախի մթնոլորտով լռում են, ոչ մեկ պատասխանատություն չի գրելու դրա համար։